Դե ինչ վերադարձանք տաղավար, շարունակելու ենք խոսել սոցցանցերի ազդեցության մասին, մասնավորապես մեր ինքնագնահատականի վրա ինչպիսի ազդեցություն է ունենում սոցցանցերի լավ կամ վատ կիրառումը եւ ինչպես կարող ենք պայքարել այս ամենի դեմ, կիմանանք հենց հիմա մեր հյուրից։ Տաղավարում է հոգեբան Լիլիթ Վարդանյանը, ողջույն։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք Լիլիթ առավոտը մեզ հետ սկսելու համար եւ խոսել այս շատ կարեւոր ու բոլորի համար կարծես հետաքրքիր թեմայի մասին, որովհետեւ սոցցանցերից օգտվում են բոլորը, բայց շատերը հասկանում են, թե ինչպես է դիմացինի ինքնագնահատականի վրա ազդում, երբեմն չենք էլ հասկանում։ Առհասարակ ինչպես է ազդում մարդու ինքնագնահատականի վրա սոցցանցերի շատ օգտագործումը։ Շնորհակալություն հարցի համար։ Այո, վերջին տարիներին շատ ճիշտ եք, սոցցանցերը գրավել է կյանքը եւ դարձել է ինչ-որ առումով մարդկանց համար ինքնաներկայացման հարթակ։ Ամբողջ կյանքն են տեղադրում, ցուցադրում են իրենց կյանքի կարծես թե լավագույն հատվածները եւ ինքնագնահատականը ճիշտ է ձևավորվում է դրսից արտաքին գնահատականներից։ Բայց այն մեր ներքին գնահատականն է սեփական արժեքների, կարողությունների, անձնական բնութագրերի, բարի չար, խելացի եւ ներքին գնահատականը եւ շատ ազդում է կյանքում որոշումներ կայացնելու, թե ինչպես ենք մենք դժվարություններին դիմակայում, հաջողություններին, անհաջողություններին, այդ վերաբերմունքի վրա է ազդում եւ այստեղ շատ ռիսկային գոտում են այն մարդիկ, ովքեր շատ կախված են արտաքին գնահատականներից, Այսինքն ինչպես է դա աշխատում։ Տեղադրում են հրապարակումներ, նկարներ եւ իրենց տրամադրությունը ուղիղ կախված է, թե ինչքան հավանություն, ինչքան մեկնաբանություն են իրենք հավաքում, Եվ ինչ է այստեղ տեղի ունենում շատ անառողջ համեմատության դաշտ, որովհետեւ չէ որ սոցցանցերում բոլորը տեղադրում են այն, ինչ ցանկանում են, նույնիսկ ժամանակային առումով։ Միգուցե անցյալում ինչ որ տեղ է գնացել կամ չի գնացել, իր իրավունքն է եւ տեղադրում է եւ ստացվում է մենք համեմատում ենք իդեալականացված պատկերի հետ, որը որ առողջ չէ։ Եվ այստեղ ինչ է տեղի ունենում, վատը չենք տեսնում։ Կարճ, եթե ասեմ մասնագիտական, եսի կորուստ է տեղի ունենում, եւ որը որ չի կարող չազդել ինքնագնահատականի իջեցման, տրամադրության անկում, ինչպես նաեւ տխրություն։ Իսկ ինչպես հասկանալ, որ օրինակ մեզ մոտ սկսվել է այդ շրջանը եւ մենք կորցնում ենք մեր բարձր ինքնագնահատականը, թերագնահատում ենք այն կյանքը, որտեղ ապրում են, որից էլ առաջանում է մի շարք այլ հոգեբանական խնդիրներ։ Այո, շատ ճիշտ եք, որովհետև այսօր կյանքը գրեթե ոչ ոք չի պատկերացնում առանց ինտերնետի հասանելիության։ Նույնիսկ 2024 թվականի հետազոտությունների համաձայն Հայաստանում, մեր երկրում, տնային տնտեսությունների 96%-ը ունի ինտերնետ հասանելիություն։ Այսինքն այստեղ կարևոր է հասկանալ եւ ինտերնետը միայն բացասական չէ, ինֆորմացիայի, գիտելիքի, աշխատանքի, տեղեկատվության, գնումներ, աշխարհընկալման, տարածական խոչընդոտներն են հաղթահարվում, բայց շատ կարևոր է հասկանալ այն նուրբ սահմանը, որտեղ է, որ արդեն սկսում է բացասաբար ազդել։ Չի կարող դա չզգացվի։ Առողջության, տարբեր հարաբերությունների, ընկերական, ընտանեկան, կտրվում է իրականությունից եւ առաջին նշանը, շատ կուզենամ ասել, որ սկսում են շատ ժամանակ անցկացնել ուրիշների էջերում։ Բայց սա նպատակ ունի։ Համեմատության մեջ են դնում սեփական կյանքը եւ միգուցե իրենց կյանքը ավելի լավ է, ես ինչ որ բանից հետ եմ մնում, կամ դուրս եմ մնում, անտեսված իրենք չզգան, սա առաջին նշաններից է։ Այսինքն նպատակով մտնում են, որպեսզի համեմատեն։ Երկրորդը ինքնավստահության կորուստ է տեղի ունենում, քանի որ այստեղ, ինչպես նշեցինք, եթե հավանում են լավ է, եթե չեն հավանում լավ չէ, այսինքն դա սեփական դրական էմոցիաների համար չի արվում, այլ գնահատական ստանալու, այսինքն ֆոկուս է լինում ոչ թե սեփական կյանքի հաջողությունների ձեռքբերումն, այլ լրիվ ուրիշների կյանքի վրա։ Եվ ինչ եմ ուզում ասեմ, որ սոցցանցերը իրականության մեկ դրվագ են ընդհանրապես, դա ամբողջ կյանքը չէ, Եվ պետք է այստեղ հասկանալ եւ ստոպ կանգառնել։ Այո, եթե կարելի, եթե կստացվի։ Ինչպես անցնել այդ ճանապարհը սոցցանցերի հետ, որովհետև շատերին նաև աշխատանքն է դառնում դա, որպեսզի չանցնենք այդ սահմանը եւ չսկսենք ազդել թե մեր ինքնագնահատականի կորուստի, թե շատերի վրա, ինչպես նաև պահենք այդ սահմանը, որպես այս կամ այն թվով հետևորդ ունեցող մարդիկ սոցհարթակներում, նույնիսկ եթե 5 հոգի է ձեզ հետևում, ինչպես այդ մարդկանց ինքնագնահատականի վրա չազդել։ Այո, որովհետև այստեղ շատ կարևոր է չափը։
Օրինակ, եթե դեղորայքը նույն չափաբաժինը չէ կարևոր, որոշակի չափաբաժին շատ օգտակար է, իսկ որոշակի արդեն երբ որ չափաբաժինը շատ մեծանում է, դոզան, ինքը դառնում է շատ վտանգավոր առողջություն, այո, անգամ մահացու թույնը։ Ինչպես նաև սնունդը, հա, եթե մենք մի տեսակի սնունդ ենք ուտում, այսինքն այդ համապատասխան միներալները, վիտամինները չենք ստանում։ Այդպես էլ կյանքն է։ Եթե մենք միապաղաղ գործունեությամբ ենք զբաղվում, դա կլինի շատ հայտնի, ինչպես դուք ասեցիք, հետևորդներ ունեցող մարդ, հա, 24 ժամ աշխատող, կամ 24 ժամ սրճարան ենք գնում, կամ տանն ենք մնում, կամ ընկերների հետ ենք անցկացնում, շատ միապաղաղ է կյանքը լինում, բայց կյանքը տարբեր զգացողություններ ունի, հա, այդ սնունդի նման, եւ այդ վիտամինները, այսպես ասված, մենք պետք է ստանանք։ Եվ ինչ է այստեղ տեղի ունենում հոգեբանական տեսանկյունից։ Մեր կյանքը միապաղաղ է, ինչքան մարդը ինքնաբավ չէ, այնքան շատ է ձգտում սոցցանցեր, եւ ինչ է լինում սոցցանցերում, ներկայացնում են կյանքի ամենալավ պահերը, ստացվում է իմ կյանքը միապաղաղ է, դիմացինինը շատ գունեղ է, լի է զգացողություններով եւ ինչ որ առումով ես դուրս մնացի, ավելի շատ են գնում եւ ինքնագնահատականը ավելի շատ է անկնում։ Իրականում այստեղ նաև մի այլ խնդիր է առաջանում մեզ մոտ, հենց սոցհարթակներում, որովհետև մենք տեսնում ենք, թե ծայրահեղ ֆիլտրված իրականությունը եւ ամենաուղիղ ֆիլտրերի տեսքով, որով նկարվում են, եւ ֆիլտրված ընտրված լուսանկարները, ռիլերը, որոնք հրապարակվում են։ Բայց այստեղ էլ հակառակ կողմն է, այդ ծայրաստիճան գեղեցիկ եւ դրականի կողքին մենք հանդիպում ենք գրեհկության աստիճանի հասնող ճակերտավոր իրականությունը, որը փորձում են ներկայացնել, ասելով, որ ամեն բան այդքան էլ գեղեցիկ չէ։ Այստեղ ինչ խնդիր կա մարդկանց մոտ, որ նաև այդ բովանդակությունը, այդ կոնտենտն են մեծ սպառում ունենում։ Պատճառները նույնն է։ Վարքի, հա, եւ շատը եւ քիչը հոգեբանության մեջ միշտ խնդիր է։ Այստեղ ուզում եմ ասել կրկին չափաբաժինը։ Եթե որոշակի չափաբաժնով է դա լինում, եւ դա դժվար չէ անել, ընդհանրապես այդ on-line պարգևատրումներից, հա, կենսաքիմիա է ուղեղի, հա, այդ պահին սերոտոնինը ստանում է, հորմոնը շատ լավ է, բայց դա շատ կարճատև է տևում։ Եվ մարդն էլ իր արդեն տրամադրության անկումից, ինչպես արդեն սկզբում նշեցի, հարաբերություններ, բոլոր ոլորտների վրա ազդում է։ Խոսենք նաև դեռահասների մասին, որովհետև նրանք կարծես ամենաթույլ օղակն են այս պատմության մեջ, ինչ ազդեցություն կարող է ունենալ ինքնագնահատականի կորուստը սոցցանցերի հետևանքով դեռահասների համար։ Շատ ճիշտ եք նշում, որովհետև թիրախային խումբը այո դեռահասներն են, ինչու, որովհետև ինքնագնահատականը ձևավորման փուլում է եւ իրենք շատ կախված են արտաքին գնահատականներից։ Եվ ինչ է տեղի ունենում, ինչպես նշեցիք, այդ ֆիլտրերը, սելֆիները, իդեալական մարմինները, հաջողությունները, չէ՞ որ իդեալական են նաև ներկայացվում, խոսք է տեղի ունենում անընդհատ, եւ դեռահասները դեռ այդ քննադատական մտածողությունը լավ ձևավորված չէ եւ միանգամից ուղիղ այդ արտաքին գնահատականը վերցնում են եւ հատկապես մարմնական ընկալումն է այստեղ շատ տոժում դեռահասների մոտ, որովհետեւ չէ՞ որ ֆիզիոլոգիական մեծ փոփոխություններ են իրենց մոտ տեղի ունենում։ Տեղից իրենք չեն ընկալում։ Այո, եւ այս փուլը եթե հարց չեն ասնում, ամբողջ կյանքում այդ մարմնական ընկալումը թեկուզ մենք էլ մենք մեր պրակտիկ աշխատանքում ինքը իր հետքը չի կարող հասուն կյանքում չթողնել։ Իսկապես, եւ պետք է հետևողական լինել ու ինչ անել, եթե զգում ենք, որ մենք ենք չափն անցնում եւ եթե կա շրջապատում դեռահաս կամ ավելի փոքր տարիքի երեխաներ, որոնք ունեն շատ հստակ վատ ազդեցություն սոցհարթակներից, ինչ քայլեր կարող ենք ձեռնարկել, օրինակ սահմանափակել այդ ժամանակը, թե այլ գործիքակազմ եւս կա։ Այո, իհարկե սահմաններ դնել, առողջ այդ դետոքս անել։ Շատ սիրում եմ ասել սոցիալական ցանցերից դետոքս անել, սոցցանցերից ազատ տարածք ստեղծել, բայց ինչը կօգնի։ Սեփական հաջողությունների վրա ֆիքսվելը։ Բոլորս ունենք ռեսուրս, եւ ներքին, եւ արտաքին, հա, արտաքին մեր ընկերները, ընտանիքը, աջակից մարդիկ, ոչ քննադատ, եւ ներքին մեր հաջողությունները ոչ թե թերությունների վրա ֆիքսվենք, այլ միավորենք մեր կյանքում ունեցած ձեռքբերումները եւ ինքնագնահատականի վրա շատ ազդում է սահմաններ դնելը։ Երբեք զգացողությունները պետք չէ անտեսել։ Ինչպես նաև, եթե ինքնագնահատականի բարձրացման խնդիր կա, շատ օգնում է ինքնուրույն ինչ-որ բան անելը, որովհետև ինքնավստահությունը սեփական ուժերի հանդեպ վերականգնվում է։ Այդ բալանսը փորձել պահել, այո, փորձել, այո։ Շատ կարևոր եւ վերջերս կարդացի, որ արդեն հաջորդ տարվանից սոցհարթակներից մեկը, Instagram-ը, մի հրապարակման
նկատմամբ է հանդես եկել, որտեղ սահմանափակում են կազմակերպությունները եւ մարդկանց աշխատանքը, որտեղ մինչեւ 13 տարեկան երեխաների ներգրավվածությունը կա, բացի այն, որ շատ վտանգներ է թե տեղորոշման համար, թե ինչով են զբաղված այդ երեխաները այդ պահին, այլ նաեւ նրանց իրավունքների խախտումն է եւ այնպես որ սա եւս մեծ հուշում է նաեւ այդ հարթակի կողմից, որ պետք չէ դա անել, բայց մենք արի ուտես, որ սոցհարթակներում գտնում ենք այդ մայրիկներին, որոնք մեծ ակտիվությամբ վարում են իրենց փոքրիկների էջերը եւ շատ հաճախ այդ երեխաները մեծանում են հենց այդ տրամաբանությամբ, որ կարևորը հետևորդների թիվն է, սրտիկներն են, մեկնաբանություններն են, ինչ խնդիրներ են ունենում հետագայում այդ երեխաները։ Շատ կարևոր հարց բարձրաձայնեցիք, նախ պետք է ասել, որ սոցցանցերից կախվածությունը հեռախոսից կախվածությունը չէ, հա, սա պետք է տարբերել։ Հեռախոսը ինստրումենտ է, գործիք է, пассив դիտում է։ Սոցցանցերը այլ սպეციფիկա ունեն։ Այստեղ մենք գործ ունենք սոցիումի հետ, սոցիալական կապեր են, վիրտուալ իրականություն, այսինքն կոնտենտ կա, շփում կա, հա, եւ պետք է հասկանալ իրական կյանքում ինչու է այդ պահանջմունքը բաց եւ շատ արագ մենք գնում ենք սոցցանցեր, դա կլինեն մայրիկներ, մեծահասակներ, դեռահասներ, նույն պահանջմունքն է, հա։ Այստեղ շատ կարևոր է, որ իրական կյանքում ֆիքսվել ինչ պահանջմունք է բաց եւ փորձել լրացնել։ Այո, սոցցանցերը հեշտ է պատասխանատվություն, կարծես թե չկա այդ բան, ինչ որ բան գրեցին, քեզ դուր չեկավ, կարող ես դուրս գալ, կամ կարող ես ինչ որ սմայլիկ դնել, հա, իրական կյանքում մի փոքր այլ է պատասխանատվությունը։ Անկամ ամենափոքր հաղորդագրությունների մեջ էլ երբեմն առաջանում են վիճաբանություններ, երբ ասում են իսկ ինչու այդ տոնով գրվեց այս նամակը։ Իրենք լսում են, այո, մենք լսում ենք կարծես գրողի ձայնով, բայց օրինակ վերջերս էլ մի խնդիր է կրկին հասունանում, սոցհարթակների ակտիվ օգտագործումը պատճառ է դարձել դանդաղ եւ հանգիստ զրույցը մինչեւ վերջ լսելու համար, որովհետեւ շատ շատերը բողոքում են, ուզում են այն անգամ երկու կոճակը սեղմել, բայց իրական կյանքում դա չկա։ Ու այսպիսի խնդիրներից խուսափելու համար պետք է գտնել ձեր նշած ոսկե միջինը, փաստորեն։ Բալանսը։ Այո։ Բալանսավորեք ձեր կյանքը, նաև սոցիալական հարթակների համար նախատեսեք օրեր, որ կանցկացնեք առանց այդ հարթակների եւ իրականում մենք ապրում ենք մի չքնաղ վայրում, որը կոչվում է Հայաստան, որտեղ անդադար բացահայտելու որևէ տեղանք կգտնեք եւ պատմություն կգտնեք, այնպես որ կարծում եմ հիանալի հնարավորություն է նաև այս կերպ փոխարինել այդ դետոքսը, ոչ միայն դադար վերցնել ամեն ինչից, այլ փոխարինել լավագույնով։ Որ կյանքը ավելի լայն է, քան էկրանը։ Հիանալի էր։ Կյանքը ավելի լայն է, քան էկրանը։ Շնորհակալություն Լիլիթ։ Իսկ մենք սիրելի հեռուստադիտողներ շարժվենք առաջ։